Շարժական գրաֆիկայի, արհեստական ինտելեկտի, անհատական ոճի և վեբ դիզայնի մասին շատ այլ գաղտնիքներ երիտասարդ հայ դիզայներները բացահայտեցին սեպտեմբերի 15-ին Երևանում կայացած Jump Design կոնֆերանսի ընթացքում։ Կոնֆերանսի գլխավոր կազմակերպիչներն են Ucraft ընկերությունն ու Yerevan Tropics-ը։ Ucraft-ի մարքեթինգի գծով տնօրեն Իտա Բաբայանի խոսքով կոնֆերանսի գլխավոր նպատակն է դիզայնի նոր տրենդների միտումները փոխանցել այսօրվա երիտասարդներին։ Մենք իսկապես կարծում ենք, որ ապագան ոչ միայն ծրագրավորողներինն է, այլև կախված է UX դիզայնից և ստեղծագործական ինտելեկտից։ Մեզ համար կարևոր էր ստեղծել նման հարթակ, որտեղ մարդիկ միմյանց հետ կարող են կիսվել գիտելիքներով։ Կոնֆերանսի շրջանակում Հայաստան են ժամանել ոլորտի մասնագետներ աշխարհի տարբեր ծայրերից՝ Նիդերլանդներից, Իսպանիայից, Ռուսաստանից և Անգլիայից, որոնք ներկայացնում են այնպիսի հեղինակավոր ընկերություններ, ինչպիսիք են Farfetch-ը, PixArt-ը, Google-ը, Studio Dumber-ը, Mailroom-ը և Device-ը։ Device-ի համահիմնադիր գեղարվեստական ղեկավար և գրաֆիկ դիզայներ Paul Solan, օրինակ, Հայաստան է ժամանել Իսպանիայից, այստեղ էր կիսվելու անհատական ոճի իր տեսլականով։ Ես փորձում եմ բացատրել մասնակիցներին, թե ինչպես կարող են գտնել իրենց անհատական ոճը, քանի որ այն շատ բան է պատմում անհատական նախագծերի մասին և ստեղծում ճանապարհ համագործակցությունների համար։ Ես խորհուրդ եմ տալիս բոլորին հետաքրքրությամբ մոտենալ իրենց նախագծերին, որպեսզի ստեղծագործական աշխատանքի ընթացքում հաճույք ստանան գործընթացից։ Ինչպես ցանկացած ոլորտ, վեբ դիզայնը ևս ունի իր փոփոխվող չափանիշներն ու տրենդային միտումները, որոնց վրա մեծ ազդեցություն են ունենում նաև սոցցանցային այնպիսի հարթակները, ինչպիսիք են Instagram-ը, Facebook-ը և TikTok-ը։ Любой индустрии есть свои тренды. Իհարկե, մեր ոլորտն էլ ունի իր տրենդները, եւ բնական է ամեն տարի պետք է թարմացնել ինֆորմացիան եւ տվյալները։ Ցանկալի է այդ հարցում դիմել առաջատար մասնագետների օգնությանը։ Հենց դրա համար էլ մենք այստեղ ենք հավաքել նրանցից շատերին, որպեսզի նրանք փորձով կիսվեն հայ դիզայներների հետ։ Նաշումի արմենսկի դիզայներմի։ Միջոցառման ողջ հասույթը ուղղվելու է Հայաստանում արվեստի զարգացմանը, մասնավորապես street art-ի ակտիվացմանը։ Այդ նպատակով Ucraft պատրաստի վեբկայքերի խանութում Մոսկովյան 28 հասցեում հասանելի կլինեն համապատասխան ներկեր և aerosol-ներ բոլոր ցանկացողների համար։